Ողջույն Factor TV, հյուրը ռազմաքաղաքական հարցերով փորձագետ Արմինե Մարկարյանն է բարձես։ Բարև ձեզ։ Հագայի դատարանի որոշմամբ Ադրբեջանը պարտավորվել է բացել Լաչինի միջանցքը եւ դատարանը մերժել է Ադրբեջանի պահանջը Հայաստանին ուղված, դա ականների տեղափոխմանը չտեղափոխմանը պարտավորեցնել էր։ Այսինքն ըստ երևույթին դատարանը ապացուցված չի համարում, որ Հայաստանը ական է տեղադրում։ Իդեպ հենց այդ ականների, այսպես ասենք, պատրվակն էր, որ Ադրբեջանը փակել էր Լաչինի միջանցքը, անցակետ էր պահանջում, որ թույլ տվեք, անցակետ դնենք, որ ական չանցկացնենք։ Եկեք այս հարցից սկսենք։ Կարելի ասել, որ դատարանի որոշը ինչ-որ իմաստով ապալեգիտիմացնում է նաև, այսպես ասենք, ադրբեջանական առանց այդ էլ կեղծ հիմնավորման միջոց։ Շնորհակալություն հարցի համար։ Միանշանակ այն բոլոր նարատիվները, որոնք Ադրբեջանը փորձում է երկար ժամանակ արդեն մեր միջազգային գործընկերների մոտ առաջ տանել, ըստ էության դատարանի այս որոշմամբ դրանք առոչինչ են հայտարարվում, որովհետև նա խոսում է նրա մասին, որ ըստ էության կա Լեռնային Ղարաբաղ, հա, որովհետև գիտենք նույնիսկ Մյունխենի անվտանգային կոնֆերանսի ժամանակ նորից առիթը բաց չթողեց Ալիևը ասելու, որ մի օգտագործեք Լեռնային Ղարաբաղ տերմինը, որովհետև կա Ղարաբաղյան տնտեսական գոտի ընդամենը։ Ինչ վերաբերում է այդ կեղծ թեզը, որը վերաբերում է ականներին, սա նույնպես, ինչպես հասկանում ենք, նրանք բավական արդյունավետ փորձել են արտաքին գործընկերների մոտ առաջ տանել, բայց դատարանը, քանի որ մերժեց այդ հայցը ադրբեջանական ընդդեմ Հայաստանի, սա նորից խոսում է նրա մասին, որ համապատասխան հիմնավոր, ուրեմն, ապացույցներ չեն ներկայացվել։ Հետևաբար սրանք այս բոլոր հաջողությունները, որ մենք գրանցել ենք, սա մենք պետք է դիտարկենք որպես մեկնարկային կետ, հա, որովհետև այս որոշումը մեզ հնարավորություն է տալիս արտաքին քաղաքական դաշտում լուրջ գործունեություն ծավալել։ Եթե մենք դատարանի այս որոշումը զուտ ընկալում ենք որպես հաջողություն, ապա ես ձեզ հավատացնում եմ, որ առանձնապես հաջողությունները մեզ չեն լինելու։ Սա պետք է ընկալել որպես հնարավորություն, որը մենք կարող ենք առաջ տանել մեր արտաքին գործընկերների մոտ։ Այսօր արդեն Եվրոպական Միության կողմից եղավ հայտարարություն, որի գիտություն է ընդունվել։ Այսինքն նույնիսկ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, եթե ապագայում լինի նաև հնարավորություն որևէ նիստ անցկացնել և նիստի շրջանակներում նորից խոսել, ոչ միայն Լաչինի միջանցքի ապաշրջափակման մասին, այլ առհասարակ Ադրբեջանի կողմից վարվող Հայաստանի հանդեպ վարվող արտաքին քաղաքականության մասին, Արցախի դեմ վարվող քաղաքականության մասին, մենք շատ հստակ կարողանանք դատարանի այս որոշման մեջ զետեղված թեզերը մեր օգտին օգտագործել Ադրբեջանի դեմ եւ մեր հնարավորությունները ավելի արդյունավետ լինելու եւ համոզիչ լինելու այս պարագայում շատ մեծանում են։ Մանավանդ որ առաջիկայում Միացյալ Նահանգների պետք քարտուղարության խոսնակ Ned Price-ը ասաց, որ սպասվում է հանդիպում հայ-ադրբեջանական Շառլ Միշելի ձևաչափով, որը բոյկոտում էր Ադրբեջանը Մակրոնի մասնակցությունից հետո, բայց մի քիչ դա այլ թեմա է։ Ընդառաջ այդ հանդիպմանը Եվրոպական Միությունը, որը մենք տեսնում ենք, որ ունի դերակատարություն, չափերը կարելի է գնահատել, հա, Հայաստան-Ադրբեջան տիրույթում հայտարարում է, որ ինքը իգիտություն է ընդունել, ինչպես դուք հիշատակեցիք, արդադայության միջազգային դատարանի արձակած պարտադիր որոշումը, շեշտում է Եվրամիությունը, որում նշվում է, որ Ադրբեջան պետք է ձեռնարկի տրամադրության տակ եղած բոլոր միջոցները ապահովելու անարգել տեղաշարժը Լաչինի միջանցքով։ Մենք, այսպես չեմ ուզում իհարկե այսպես գույները խտացնենք, բայց Բրյուսելում առաջիկա հանդիպումը, եթե լինի, կլառնել Եվրամիության ներկայացուցիչը, այցելում է Երևան, ապա Բաքու, ինչպես կդրվի այս դատարանի որոշումը սեղանին քննարկման առարկա եւ ինչ արդյունք սպասի։ Եթե մինչ ուղիղ ձեր հարցին առադառնալը, ես կուզենայի նաեւ մի կարեւոր հանգամանք ընդգծել։ Ըստ էության այս որոշումը Լաչինի միջանցքի հետ կապված, գիտեք ինչ է քանդում նաեւ, քանդում է Ադրբեջանի հնարավորությունները փորձել Լաչինի միջանցքը կապել Հայաստան-Ադրբեջան ընդհանրապես տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակման հարցի շուրջ։ Այսինքն
Սա բավական լուրջ առաջընթաց կարող ենք համարել, որովհետև յուրաքանչյուր դեպքում արդեն, անկախ նրանից, թե որ հարթակում այդ խոսույթը Ադրբեջանի կողմից առաջ կտարվի, դա կլինի մոսկովյան հարթակ, ամերիկյան հարթակ, թե եվրոպական հարթակ, եթե Ադրբեջանը նորից փորձի խոսել այդ բառապաշարով, որ ինչու պետք է, ես միշտ ես մասին հիշեցնում եմ 2021 թվականի, երբ Ալիևը այց կատարեց Բրյուսել, ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հետ մամուլի ասուլիսի ժամանակ շատ ուղիղ տեքստերով հիշում եք, լուր աշխարհի հայտարարեց, որ ինչու են իրենք մտածում, որ պետք է Լաչինում լինի միջանցք, իսկ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքում պետք է չլինի, ուրեմն նույն ռեժիմը, ինչ որ Լաչինի միջանցքում. Այսինքն սա նաև մեզ հնարավորություն է տալիս քանդել այդ ադրբեջանական փորձերը Լաչինի միջանցքի ռեժիմը համապատասխանեցնել, հավասարեցնել այն ռեժիմին, որը պետք է գործի, երբ տեղի ունենա ապաշրջափակում տարածաշրջանային կոմունիկացիաների. Հիմա շատ մեծ բան կախված է նրանից, թե մեր արտաքին գործընկերները ինչպիսի քաղաքական ճշումներ են իրականացնելու Ադրբեջանի հետ։ Եման իր հայտարարության մեջ նշում է պարտադիր, որ պարտադիր, այո, հիմա կակնարկեն։ Բառերը անիմաստ չեն։ Այո, հիմա կակնարկեն։ Հիմա հայտարարությունների տեքստ ձևով ակնարկներ կլինեն Ադրբեջանի, որ պետք չէ ճողոպրել տարատեսակ, ես օրինակ իրենց տարածած հայտարարությունը այս որոշման վերաբերյալ ազնվորեն պետք է ուրեմն ասեմ, որ 7-8 անգամ կարդացել եմ, որպեսզի գոնե հասկանամ դրամաբանությունը, բայց այդպես էլ չկարողացա նույնիսկ դրամաբանությունը հասկանալ, բայց միշտ չէ, որ կեղծիքը աշխատում է, հա, միշտ չէ, որ դու կարող ես շատ առերևույթ իրավիճակը ներկայացնել այլ կերպ, եւ եթե դու նույնիսկ ներկայացնես այլ կերպ եւ համոզում ես քո հանրությանը, այս պարագայում չես կարողանալու էլ համոզել արտաքին դերակատարները, որտեղ նորից կա համապատասխան որոշում դատանի, որը պարտադիր կատարման ենթակա է այն կողմերի համար, որոնց վերաբերում է այդ որոշումը, ինչպես կօգտագործվի, մեզանից շատ բան է կախված։ Բրյուսելում ինչ քայլեր պետք է անի Հայաստանը, որպես խնդիրը միայն Լաչինի միջանցքը չի, ընդհանրապես Ադրբեջանի այդ ապակառուցողական դիրքավորումը ճեղքելը, որ ես ձեզ կապիտուլացիա եմ ենթարկել Հայաստան, եւ շատ լավ, եկեք հիշենք Բրյուսելյան հարթակում սովորաբար միշտ Շար Միշելի ուրեմն առաջարկած հարթակի շրջանակներում, երբ տեղի էր ունենում հանդիպում, հիշում եք սովորաբար հայտարարության տեքստը ինչ հարցեր էր վերաբերում։ Սովորաբար վերաբերում էին հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորումը բոլոր օրակարգերին, չէ՞, այնտեղ կար եւ ապաշրջափակում, հղում էր անում նաեւ նրա, որ Եվրոպական միությունը պատրաստ է աջակցել դելիմիտացիայի գործընթացում, եւ նաեւ մի շատ կարեւոր հանգամանք, որ Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագիրը ստեյության պետք է լինի այնպիսի փաստաթուղթ, որը պետք է հակամարտության հետևանքով ծագած կամ հակամարտության հետ կապված բոլոր խնդիրները հասցեագրի։ Բոլոր խնդիրները հասցեագրի։ Մենք հասկանում ենք, չէ՞, որ բոլոր խնդիրներ հասցեագրել ասելով մենք նկատի ունենք Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը։ Հիմա այն կծիկը, որ Ադրբեջանը երկար ժամանակ կարողացել էր ստեղծել, մեկը մյուսի հետ փոխկապակցել, հա, ամենադժվարը մեր համար էս ընթացքում որն էր, որ մենք չենք կարողանում այդ կծիկը քանդել, որովհետև այնքան հմտորեն էր դա փոխկապակցել բոլոր հարցերի իրար Ադրբեջանը, եւ խոսելով ուժի լեզվով, մեր վրա ճշումներ գործադրելով, փորձում էր սրանք ներկայացնելով նաև որպես այսպես կոչված մենք կապիտուլացիա ենք ենթարկվել, փորձում էր վեր վրա ճնշում գործադրել նաև բանակցային գործընթացների ժամանակ, բայց հիմա Եվրոպական միությունը, գիտեք, այս հայտ որոշումը դատարանի, եկեք առանձին չդիտարկենք, հա, որովհետև եթե մենք ուզում ենք հասկանալ, թե ինքը ինչ հնարավորություններ է մեր համար ստեղծում, մենք մի քանի գործընթացներ միասին պետք է դիտարկենք, ես սրա հետ կզուգորդեի նաև Եվրոպական միության քաղաքացիական առաքելության տեղակայումը Հայաստանի Հանրապետության տարածքում, որովհետև սա էլ է մեր դիրքերը ամրապնդում, հա, եւ Ադրբեջան մտահոգված է, դա մտահոգված է Հայաստանը ապակառուցողական կդառնա, ԵՄ-ի դիտորդներ կխանգարեն կարգավորման որովհետև այլևս են կարգավորման գործընթացը, որը ինքն է պատկերացում, իսկ իր կարգավորման գործընթացի տրամաբանությունը ամբողջովին պտտվել է մի մարտավարության շուրջ՝ ուժի սպառնալիք կիրառել եւ ստանալ համապատասխան
լծակներ այս պարագայում Ադրբեջանի վրա, Հայաստանի վրա ազդելու համար։ Հայաստանը ստանում է ԵՄ դիտորդներ, Հագայդատանի որոշում, Միեդի որոշում կար սրանից առաջ Եվրախորհրդանի բանաձև, ԵԽԽՎ-ի այսպես հայտարարություններ։ Այո, եւ այն, որ թերևս երբեք Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը այնքան միջազգայնացված չի եղել, որքան Լաչինի միջանցքը փակելուց հետո, առնվազն վկայակոչենք ՄԱԿ-ի ամտանգության խորհրդի նիստը։ Մոռացա դա, այո։ Այսինքն մեր օկտին բավական իրադարձություններ են տեղի ունենում, սա իհարկե հետևողական աշխատանքի արդյունք է, բայց հանուն արդարության նշենք, որ նաև եթե ես ի սկզբանե մեր դիրքավորումը, գիտեք, ուզում եմ հիշեցնել, դուք հիշում եք, երբ մենք սկսեցինք խոսել խաղաղության օրակարգից, ինչքան մեծ էին քննադատությունները, չէ, որովհետև մեծ մասամբ դիսկուրսը ծավալվում էր հետևյալի շուրջ, ինչպես կարող ես ուզել խաղաղության օրակարգ առաջ տանել, խաղաղության մասին խոսել մի կողմի հետ, որը թշնամաբար է տրամադրված եւ անթաքույց նաեւ տարածքային նկարտումներ ունի, օբյեկտիվության նշույլների արդյունքն է, իհարկե, միանշանակ, բայց նույնիսկ այն ժամանակ պարզ էր, որ այդ խաղաղության օրակարգ դիրքորոշումը հերավար ժամանակահատվածին էր միտված, այսինքն սա այն էր, ինչը մեր համար հնարավորություններ էր բացելու արտաքին ճակատում, մեր արտաքին գործընկերների հետ ուրեմն աշխատելու համար, եւ ես կարծում եմ այն հնարավորությունները, որ մենք հիմա ստացել ենք, նույն ԵՄ դիտորդները, ինչու են գալիս ԵՄ դիտորդները Հայաստան, որովհետեւ ո՞րն է պաշտոնական դիրքորոշումը՝ տարածաշրջանային խաղաղություն, կայունություն եւ անվտանգություն։ Մի բան, որ Ադրբեջանը չի ուզում եւ նրա ծրագրի մեջ չի մտնում, գոնե Հայաստանին հարկադրելու իր պայմանները, չէ՞։ Այո, այո, հետեւաբար ես կարծում եմ, որ մենք դիրքավորումը մեր թեպետ ցավոտ է եղել ի սկզբանե, բայց կարծում եմ, որ խելամիտ է եղել մեր դիրքավորումը, այնուամենայնիվ պետք է զգոնությունը չթուլացնենք, իհարկե, որովհետև սրանք հնարավորություններ են, որոնք մենք կարող ենք օգտագործել, եւ միշտ ցավով եմ իհարկե սա արձանագրում, որ պատկերացնել կարելի է, թե մենք ինչպիսի հաջողությունների կարող ենք հասնել այս 30 տարիների ընթացքում, եթե վարենք իրատեսական արտաքին քաղաքականություն եւ հենվեինք ըստեղության միջազգային իրավունքի տված հնարավորությունների վրա։ Եկեք այդ հարցը խորացնենք։ Հայաստանում ընդհանրապես կարծում եմ լավ աշխարհում կա այդպես բանավեճ, հա, ուժի իրավունքն է գործում, թե իրավունքի ուժը, եւ քաղաքագիտական, այսպես ասենք, շրջանակտե մի թև կա, որը կարծում է, որ դատարանները ինչ էլ որոշեն, չորոշեն, ԵԽԽՎ բանաձև, Եվրախորհրդան կապ չունի, եթե դու ուժեղ ես, զենքի ուժով քո հարցերը կլուծես, հա, Պուտինն էլ է նմանատիպ դիրքավորման մեջ, Ալիևն է նմանատիպ դիրքավորման մեջ, այն մյուս թևը ասում է, ոչ, գիտեք, միջազգային հարաբերություններում իրավունքի ուժը շատ կարևոր է, եւ մարդիկ, երբ որ դատարանից ստանում են փաստաթղթեր, դրանք կարող են օգտագործել դիվանագիտության մեջ։ Հայաստանում այս բանավեճը հիմա էլ կա, կարելի ասել, որ կա արդյոք արդյունք պնդելու, ասելու, որ չէ, ամեն դեպքում նաև իրավունքի ուժը շատ կարևոր է, եւ ինչպես կարող է Հայաստանը օգտվել սրանից։ Գիտեք, ձեր հարցին փորձենք մենք ավելի համակարգային, հա, մոտենալ։ Նախ այստեղ շատ կարևոր է, թե մենք ինչպես ենք մեզ դիրքավորում որպես պետություն։ Փոքրերի համար սովորաբար միջազգային իրավունքը կարող է լինել արդյունավետ, որովհետև փոքրերի կարողությունները մեծ չեն եւ նյութական եւ մարդկային ռեսուրսները սակավեն։ Այս պարագայում, այո, այս պարագայում փոքրերը պետք է մաքսիմալ շահագրգռված լինեն դիմելու միջազգային իրավական մեխանիզմների հնարավորությունները օգտագործելու մոտեցմամբ գնան, հա, որովհետև սա քեզ հնարավորություն է տալիս որոշակի մանևրականություն ապահովել քո արտաքին գործընկերների հետ հարաբերություններում, մասնավորապես երբ դու ունես էգզիստենցիալ խնդիր։ Տեսեք, սա մեկ լուրջ, ուրեմն, լծակ, որը կարելի է օգտագործել։ Երկրորդ լուրջ լծակը, որը փոքրերի պարագայում կարելի է օգտագործել, դա այն է, որ հնարավորություն ես
դու դիրքավորում ես քեզ այնպես, եւ սա ենթադրում է ընդ որում ոչ բլոկային կարգավիճակ, որ քեզ այնպես ես դիրքավորում, որը հնարավորություն է տալիս տարբեր ուղություններով ռազմավարական նշանակության հարաբերություններ ձևավորել եւ զարգացնել։ Ընդ որում սառը պատերազմից հետո մոտեցումը փոքրերի նկատմամբ բավական փոխվել է, եթե նախկինում միջազգային հարաբերություններում ուժի չափման միավորը մեծ մասամբ դա քանակն էր, այսինքն ընդունված էր առաջ տանելու, որ այդ քանակը նաև գնում է ձեր ներկայացրած ուժի դաշտ, որ դուք նոր ձեր հարցադրման բարեցիք։ Այսինքն ներկայացում էր, որ եթե դու տարածքդ մեծ է, եթե զիված ուժերդ ուժեղ են, նորից էստեղ էլ է շատ կարևոր, թե զիված ուժերը ուժեղ լինել, ասելով մենք ինչ նկատի ունենք, հա, ապա քո հնարավորությունները մեծ են։ Իհարկե ուժի գործոնը շատ մեծ կարևորություն ունի, բայց երբ որ դու գտնում ես քո տեղը որպես Հայաստանի Հանրապետություն այս միջազգային հարաբերություններում, ճիշտ ես դիրքավորում, ելնելով իրատեսականությունից, ելնելով քո տարածքի փոքրությունից, քո ռազմավարական խորության բացակայությունից, քո նյութական եւ մարդկային ռեսուրսների սակավաթիվ լինելուց, քո ռազմավարական միջավայրի անբարենպաստ միջավայրից քո հանդեպ, այս ամեն ինչը երբ դու հաշվի ես առնում, դու կարողանում ես այնպես դիրքավորել, որ քո ուժի չափման միավորը ոչ թե դառնում է քանակը, որովհետև քանակը չի կարող դառնալ մեր համար ուժի չափման միավոր, համաձայնեք, այլ ուժի չափման միավոր է դառնում, օրինակ, դատարանի միջոցով նման որոշում ստանալը, սա մեր համար ուժ է ներկայացնում, հա, մեկ, ուժի չափման միավոր կարող է լինել նաև այն, թե դու որքանով ես կարողանում քո կրթության մեջ լուրջ ներդրումներ անել, եւ ինչպիսի կրթական համակարգ է ստեղծում, այդ կրթական համակարգից ինչպիսի սերունդ է դուրս գալիս, որովհետեւ այն էլիտան, այո, որովհետեւ այն էլիտան, որը վաղը ձևավորվելու է, այդ էլիտան ձևավորվելու է էկող սերնդի միջոցով։ Մենք միշտ բողոքում ենք, որ մեր ղեկավարները վատն են, բայց չէ՞ որ այդ մեր ղեկավարները մեզանից են դուրս գալիս։ Մենք ենք ընտրում նրանց։ Մենք ենք ընտրում նրանց։ Այսինքն մենք այստեղ կրթության, ես ինչու եմ հատկապես ընդգծում կրթությունը, որովհետև եթե մենք ուսումնասիրում ենք անվտանգային առումով շատ ինքնաբավ, նույնիսկ ես կարող եմ ասել որոշ առումով ինքնաբավ եւ հաջողված փոքր պետությունների, օրինակ Իսրայելը, մենք կտեսնենք, որ առելի մեծ ռազմավարություններ են մշակվում եւ ուղվում հենց կրթական կոմպոնենտի վրա։ Օրինակ Իսրայելը ունի մի այսպիսի կոնցեպտ, որը կոչվում է Իսրայելի որակական առավելությունների խթանում։ Գիտեք, սա ինչ է նշանակում, որակական առավելությունների խթանում, որ իրենք ընտրում են իրենց ղեկավար, հա, դա կարող է լինել բժիշ, կարող է լինել քաղաքական գործիչ, կապ չունի, որոշում կայացնողներ ընտրում են այն որակական համեմատություն անելուց ամենալուրջ որակներն են ընտրում, հա, բայց այն հատվածը, որը չի համապատասխանում այդ մակարդակին, նրա վրա մեծ կրթական ներդրում են կատարում, չեն մերժում եւ խոպանի չեն բացարձակում, եւ ըստեյության իրենց կենսագործունեության բոլոր ոլորտներում սա արտահայտված է, սկսած էներգետիկ ոլորտից մինչև զինված ուժեր, սա արտահայտված է։ Այսինքն կարող է թվա, թե հիմա ես ինչ խոսում եմ, կապ չունի ձեր տված հարցի հետ, բայց երբ ես ասում եմ, որ մեր ուժի չափման միավորը դա քանակը չէ, մոռացեք, երբևէ Հայաստանը չի կարող լինել այնքան ուժեղ, ինչպես պատկերացնում է մեր հանրությունը, որպեսի պայքարի բազմամիլիոնանոց Թուրքիայի դեմ, հա, կամ որպեսի պայքարի Ադրբեջանի դեմ, որտեղ եթե մենք քանակի վրա ենք հենվում, բայց մենք մեր ռեսուրսները գրագետ օգտագործելով կարող ենք այնպիսի Հայաստանի Հանրապետություն ստանալ, որի հետ ուզեն խոսել, որի հետ ուզեն խոսել, ոչ շահավետ կլինի, որի հետ, որի վրա ուժ գործադրելը կլինի ոչ շահավետ, որովհետև դուք կարող եք ինքն վրա ուժ գործադրել եւ ստանալ ձեր ուզածը, դուք ձեր նպատակին հասել, բայց այդ ընթացքում դուք այնքան կորուստներ տաք, որ հաշվարկեք եւ հասկանաք, որ այն կորուստները, որ դուք տալիս եք, համատեղելի չեն նրա հետ, ինչ որ դուք ստացել եք, եւ որոշեք, որ այս պարագայում կարելի արդեն Հայաստանի հետ
porțel lezu gătnel, banacțel. Hima, în gorzoguțiunere vor meni catarum, este rețel ghitec, țambum, hens, diversificați, arta kin ca canciune, srane, la natarna. E că este miharde, va gherpe, mă asta în caracea. Asta nu e folculistem și fumeng voroș paștonianeri, heta, nerca în gorzog, dar ca să mă e formeng, ornec, rusa asta nu e, sumeng. Հարաբերություն շփում, հա, որևէ պաշտոնյայի հետ, մեկը կանգնում եւ իր ռուս գործընկերոջ հետ սկսում է խոսել, նրանք այսպես ցնցվում են, երբ որ Հայաստանը փորձում է իր շահերը պաշտպանել եւ չեն հասկանում, այս ոնց դուք ինչ որ պահանջներ ունեք մեզնից, ինչ եք ասում, չենք հասկանում, հա։ Սա կխնդրեմ դուք ախտորոշեք եւ երկրորդը, երբ որ կուզենամ նաեւ խոսենք Հայաստանի դիրքավորման մասին, անհրաժեշտ դիրքավորման մասին արտաքին հարաբերություններում այնպես է ստացվել, որ պատմական դաժան, այսպես ասենք, շրջափուլերով անցնելով հայոց ցեղասպանություն, խորհրդային միության շրջան, դրանից առաջ պետականության բացակայություն, լինելով տարբեր կայսրությունների կազմում, մեզ այսպես գաղափարապես ներարկել են տարբեր գաղափարական հոսանքներ, դրանք շատ դեպքերում ունեցել են այսպես ասենք հիմքեր, հա, թուրքերի հետ մեր հարաբերությունը չափազանց բարդ են, խորքային տարբեր այսպես շերտեր գոյություն ունեն, հարցեր կան, մենք չենք նրանց ներում, հարցեր կան, նրանք մեզ չեն ներում, այսինքն այդ թշնամանքի խորխորատը անընդհատ եղել է եւ նաեւ դրսից պարբերաբար դա սնուցվել է։ Վերջերս, երբ որ Հայաստանը ուղարկեց հումանիտար բեռ եւ այստեղ հայաստանյան հասարակության քննարկումները ցույց տվեցին այդ ամբողջ բարդության խորությունը, հա, պատմականորեն էմոցիոնալ մակարդակում դա մարդասիրական քայլ էր, բայց շոշափեց նաեւ մեր նյարդային հատվածներ, բա մեզ ցեղասպանությանը ենթարկել, ինչու է Հայաստանը այդ քայլան։ Ես կուզենամ երկարացրի, բայց կուզենամ ձեր կարծիքով ասեք, ինչպիսի արտաքին քաղաքականություն պետք է վարի Հայաստանը, այո, ունենալով պատմական անցյալ, բայց ունենալով ներկա մարդ առավելներ, որոնց պետք է անդրադառնալ։ Տեսեք, միանշանակ այդ արտաքին քաղաքականությունը պետք է լինի դիվերսիֆիկացված։ Այս արտահայտությունը բոլորն են անում։ Ինչ ասել է դիվերսիֆիկացված արտաքին քաղաքականություն։ Եկեք արձանագրենք, հա, որ դե յուրը մենք դիվերսիֆիկացված արտաքին քաղաքականություն չենք կարող վարել լինելով բլոկային համակարգում։ Պարզապես գիտությունն է այդպես ասում։ Դա կամայական մեկնաբանություն չէ։ Եթե դու որևէ ռազմաքաղաքական բլոկի ներսում ես, դու դիվերսիֆիկացված արտաքին քաղաքականություն որպես այդպեսին չես կարող վարել։ Խոսքը գնում է Հայաստանի իմա փոքր պետությունների։ Դու ընտրել ես քո թիմը, որտեղ ունես պարտավորությունները։ Ինչու՞ Հայաստանի իմա փոքր պետությունների մասին է խոսքը, ինչու՞, որովհետև այն բլոկային համակարգով, որ դու որպես փոքր լինի, գիտեք, այս է խնդիրը, այ չէ, որ հապկը լավն է կամ վատն է, ոչ, ուղղակի օբյեկտիվ վերաբերենք հարցերին։ Դու փոքր ես, հնարավորություններ գրեթե չունես, նշեցինք ինչու՞ չունես, դու ընտրում ես բլոկային զարգացման ուղի և այդ բլոկի ներսում դու զարգացում ես քո կախվածությունը մեկ ուժային կենտրոնից, ոչ միայն այդ բլոկի ներսում ես ավելացնում այդ կախվածություն, այլ նաև առասարակ դու քո ձեռքերն ես կապում արտաքին տարբեր գերտերությունների կամ դերակատարների այդ հիմնահատը, գիտեք, այսպես համակարգային հարաբերություններ կառուցելու համար, ինչու՞ շահերը նույնացնում ես այդ բլոկը։ Ոչ միայն քո շահերն ես նույնացնում, որովհետև քո շահերը ժամանակի ընթացքում այնքան են մշուշոտ դառնում եւ լղոզվում ներեցեք արտահայտչյանս համար եւ կրկնօրինակում այն շահերը, որոնք գալիս են մեկ ուժային կենտրոնից, սա բնականոն գործընթաց է։ Մեր պրոգրամը դա Ռուսաստանն է։ Այո, սա բնական, այո, բնականոն գործընթաց է։ Եվ նորից այստեղ լավի, վատի մասին մենք չենք խոսում, մենք խոսում ենք զուտ թեկուս տեսական առումով դա ինչպես է տեղի ունենում։ Հետևաբար այս պարագայում խոսել դիվերսիֆիկացված արտաքին քաղաքականության մասին դա բավական դժվար է, որտեղ դու մանևրականություն որպես այդպեսին չես կարող ունենալ։ Իսկ երբ դու լինում ես ոչ բլոկային կարգավիճակում, դու այդ ավանդական դաշնակցային հավաքական անվտանգության սկզբունքից դուրս ես գործում։ Այսինքն, դուք օրինակ X պետությունն եք, որի հետ ես ունեմ համատեղ շահեր այս տարածաշրջանում, հա, պարտադիր չի միայն անվտանգային, տարատեսակ շահեր,
համատեղ է, համատեղ մենք քննարկում ենք, խոսում ենք երկար եւ հասկանում ենք, որ մեր շարից է բխում, որպեսզի մենք միասին ավելի սերտ համագործակցենք։ Մենք ռազմավարական գործընկերային ճանապարհով ենք գնում եւ այդ ռազմավարական գործընկերությունը ինքը ստատիկ չի, գիտեք, որն է խնդիրը մեր Ռուսաստանի հարաբերությունների ընկալման մեջ, որ մենք դա ստատիկ ենք ընկալում։ Բայց բանն այն է, որ ռազմավարական գործընկերային հարաբերությունները իրենք բացարձակ ստատիկ չեն։ Դրանք, ասեմ, դրանք անընդհատ վերանայման պետք է ենթարկեն, որովհետև այսօր ձեր շահերը կարող են իդենտիկ լինել իմ շահերի հետ։ Եվ մենք շահերից ելնելով, համատեղ շահերից ելնելով գնանք ռազմավարական գործընկերային հարաբերությունների, վաղը կարող են ձեր շահերը չհամընկնել իմ շահերի հետ։ Եվ այստեղ մենք կարող ենք վերանայել մեր հարաբերությունները։ Օրինակ, այս բաժակի վերաբերյալ մենք մեր մտածումները վերանայենք, բայց սեղանի վերաբերյալ չվերանայենք, որովհետև այստեղ շարունակում են մեր շահերը համահունչ լինել։ Բայց սրա համար դու պետք է լինես բլոկից դուրս, որպեսզի կարողանաս երկկողմ մակարդակով, ինչպես ընդունված ասել, համադաշնության ռազմավարություն մշակել, այսինքն բոլոր այն կենտրոնների հետ, այսպես մենք կարող ենք եւ Վրաստանի հետ աշխատել, մենք կարող ենք եւ Իրանի հետ աշխատել, բնականաբար Ռուսաստանի հետ կարող ենք աշխատել, ֆրանսիական ուղղությամբ, ամերիկյան ուղղությամբ կարող ենք, հնդկաստանի ուղղությամբ կգտնենք շահեր, ինստիտուցիոնալ հիմքի վրա կդնենք եւ դրանք առաջ կտանենք։ Սա Հայաստանի դիրքավորման առումով երկրորդ հարցը, հիշեցեք, Թուրքիայի մասով, հա, այսինքն պատմական անցյալ ունեցող ժողովուրդների հետ հարաբերվել, ունենալով այդ հիշողությունը, բայց ունենալով ներկա մարտահրավերներ։ Տեսեք, պատմական անցյալը սա մի բան է, որը անհերքելի իրողություն է։ Եթե ժողովուրդները չեն գնահատում իրենց անցյալը, չեն հիշում իրենց անցյալը, նրանք չեն կարող ունենալ ապագա։ Բնականաբար, որովհետև անցյալը հիշելով, անցյալը վերագնահատելով դու նաև տեսնում ես քո կատարած սխալները, այդտեղից հետևություններ ես անում որպես պետություն, չէ՞, եւ ճիշտ քաղաքական պլանավորում ես անում անցյալի համար։ Դուք որպես պատմաբան շատ լավ ինձանից այդ արվեստին տիրապետում եք։ Հիմա ինչ վերաբերում է Թուրքիային, բնականաբար Թուրքիայի հետ մեր հարաբերությունները շատ սպეციფიկ են, ցեղասպանության են ենթարկվել, բայց կարծում տարիների ընթացքում շատ բան է արվել, որպեսզի Թուրքիայի հետ մենք չունենանք, չկարողանանք ձևավորել նորմալ հարաբերություններ։ Ինչու՞։ Որովհետև այստեղ այլետրանքի խնդիր կա։ Այսինքն, եթե մենք կարողանում ենք հիմա, օրինակ, մի բան մենակ հիշեցնեմ, մի քանի օր առաջ Բլինկենը գնացել էր Թուրքիա եւ իր պաշտոնակցի հետ հանդիպման ավարտին մամուլի ասելիսի ժամանակ մի շատ գեղեցիկ արտահայտություն արեց, ասեց Թուրքիային, ասեց մենք նաեւ գնահատում ենք ձեր աշխատանքը Կովկասյան ուղությամբ, մի քանի ուղություններ նշեց նաեւ Կովկասյան ուղությամբ եւ ասեց իդեպ հայերը, հույները, նշեց հայերը եւ հույները Թուրքիայում երկրաշարժի ժամանակ հումանիտար օգնություն են տրամադրել Թուրքիային։ Սա արդյոք մեր Թուրքիա գնալու, Թուրքիային հումանիտար օգնություն տրամադրելու արգասիք էր։ Իհարկե արգասիք էր, որովհետեւ Բլինկենի մակարդակով խոսվեց այդ մասին եւ ֆիքսվեց սա։ Պարզապես չի արվում։ Սա նշանակում է, որ հիշեցնում են Թուրքիային, որ դու որպես մեծ տարածաշրջանում ունես պարտականություններ, որովհետև երբ դու ես ունեցել խնդիր, փոքրերը, հայերը քեզ եկել են օգնության, եւ մենք դա ֆիքսել ենք, որ նրանք իրենց քայլը անում են, դու էլ քո քայլը պետք է անես։ Էսպես է դիվանագիտությունը առաջ գնում, էսպես է, մենք կտրված չպատկերացնենք, հա։ Հիմա պատկերացնում եք, մենք ինչքան հնարավորություններ կարող ենք այս տարիների ընթացքում ունենալ, եթե այդ կարծրատիպերի մեջ չլինեինք, որի մեջ որ մենք մշտապես եղել ենք, հա։ Մեծ մասամբ Թուրքիայի հետ հարաբերությունները, ես իհարկե այդքան լավատես չեմ, ես չեմ ասում, որ գիտեք, ես բացարձակ ես դրա մասին չեմ խոսում, ես գործընթաց եմ որպես անկալում, եւ առասարակի սկզբանե պարզ էր, որ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթաց ինքը շատ քիչ-քիչ փոքր-փոքր տեմպերով է առաջ գնալու։ Եվ այն մարտահրավերները, որ գալիս են Թուրքիայից եւ Ադրբեջանից, դա էլ պետք է, այսինքն գնահատվում է։ Իհարկե, միանշանակ։ Երազային բան չի սա։ Բայց միանշանակ, այո, միանշանակ, բայց առավելը Թուրքիայի հետ երկխոսելով մենք կարողանանք փորձել տարանջատել Հայաստան-Թուրքիան, Հայաստանի Ադրբեջանից։ Շատ հետաքրքիր մի դրվակ։ Ընդդիմ թեմա բացեցիք։
մեզ մոտ մշտապես իդենտիֆիկացվել է, այսինքն շատ նույնացվել է, ավելի ճիշտ բառ օգտագործեմ, Ադրբեջանը եւ Թուրքիան, եւ մենք շատ ենք, չէ՞, ասում թուրք-ադրբեջանական տանդեմ։ Հարավան, երբ որ Թուրքիան Ադրբեջանին աջակցեց այդ պատերազմի ժամանակ, հա, դա այդ թեզը ավելի հիմնավորվեց, բայց իհարկե եթե թվերին նայենք, Ռուսաստանի աջակցությունը ընդհանրապես Ադրբեջանի ռազմական պոտենցիալի կայացման հարցում վերջին մինչև 20-ը 10 տարում եղել է 67% Բելարուս Ռուսաստան Ադրբեջանի ռազմական այսպես կարողության 67%-ը նրանք են տվել, թուրքերը 3% են, կարող այդ բայրակթարների թիվն էլ գումարենք, ավելի մեծան ամեն դեպքում։ Տեսեք, Չավուշօղլուն խոսեց Անի կամրջի մասին եւ չխոսեց Զանգեզուրի միջանցքի մասին։ Ուզում եմ հասկանալ, այստեղ ինչ ծրագիր գոյություն ունի, ընդհանրապես Թուրքիայի ծրագրերը որոնք են, նույն այդ կամուրջի մասին, նրանք լուրջ պետություն են, եւ եթե խոսում են նման, այսպես ասենք, գործարկման հնարավորության մասին, նշանակում է ինչ որ մի, այսպես ասենք, գործընթացի, ինչ որ մի պատկերի մեջ այդ գործընթացը պատկերում են։ Եվ դուք տեսնում եք հնարավորություն, այսպես չեմ ուզում ասենք քանդել այդ Թուրքիա-Ադրբեջան դաշինքը, բայց ամեն դեպքում Թուրքիային հասկացնել, որ դու Հայաստանի հետ հարաբերվելով կարող ես ստանալ այն, ինչ որ Ադրբեջանը փորձում է քեզ օգտագործելով Հայաստանի դեմ, օրինակ միջանցք է, չէ, Ադրբեջանը պահանջում, դու կարող ես Հայաստանով ճանապարհ ստանալ, որը միջանցք չի, բայց ճանապարհ է, հա, եւ ավարտեմ, ադրբեջանցի մի դիսիդենտ լրագրող կա Վաշինգտոնում ապրող, որը վերջերս այսպես իր մտակցությունը այն է, որ Էրդողանը եթե պարտվի եւ սպիտակ թուրքերը գան իշխանության, քեմալական այդ հանրապետական նեգոցիացիոնը, կարող է մեր գործերը լավ չլինեն, որովհետեւ նրանք հայերի հետ այսպես ասենք հարաբերությունները բացեն, երկար ստացվեց կներեք։ Տեսեք, Թուրքիա Ռուսաս Թուրքիա Ադրբեջան ռազմավարական հարաբերությունները իրենք կլասիկ բարեկամական ռազմավարական հարաբերություններ են, ինչի՞ եմ այսպես ընդգծում, որովհետև նույնիսկ հակադիր բևեռները երբեմն ռազմավարական հարաբերությունների մեջ են մտնում, այդպես էլ է լինում, հա, բայց Թուրքիան եւ Ադրբեջանը ուրեմն երկու ազգ մեկ պետություն, իրենք շատ արդյունավետ է կարողանում են կիրարկել, Շուշի հռչակագիրը որևէ մեկը չի ուրեմն մոռացել, չեղարկել, թուրքական աշխարհի տեսլականը որևէ մեկը չի չեղարկել, բանակների նույնացում, բացարձակ, հա, սա երկարատև գործընթաց է եղել, եւ Ադրբեջանը այս գործընթացը շատ լավ կարողանում է օգտագործել իր համար օգտագործել։ Հիմա երբ մենք գտնվում ենք մի իրավիճակում, երբ Հայաստանը հետևողականորեն հանդես է գալիս խաղաղության օրակարգի ջատագով որպես, եւ այս օրակարգը հնարավորություն է տալիս մեր արևմտյան գործընկերների մոտ Հայաստանի կառուցողականությունը մաքսիմալ ի ցույց դնել, հա, զուգահեռաբար Ադրբեջանի ապակառուցողական դիրքորոշումն է շատ ավելի երևում, ամերիկյան կողմը բավական ակտիվություն է ցուցաբերում տարածաշրջանում, իսկ տարածաշրջանում ով է Ամերիկայի դաշնակիցը, Թուրքիան, եւ մենք տեսնում ենք արդեն բազմիցս անգամ, մենք տեսնում ենք ամերիկյան թուրքական մակարդակներով առնվազն ամերիկյան կողմը նշում է, որ իրենք Կովկասի մասին խոսում են, բան քաղաքական երկխոսություն կա Կովկասի մասով, հա, այսինքն սրանք հնարավորություններ են, որպեսզի մենք Թուրքիայի հետ երկկողմ աշխատելով ոչ թե ազդենք թուրք-ադրբեջանական հարաբերությունների մասին, դա իհարկե միֆ է, բայց առնվազն այն հարցերում, երբ որոնց վերաբերյալ մենք ինքներս կարող ենք թուրքերի հետ պայմանավորել, մենք ինքներս թուրքերի հետ պայմանավորվենք, հա, ոչ թե մեր փոխարեն պայմանավորվի X պետությունը եւ Ադրբեջանը օգտագործի Թուրքիայի հետ, դա օգտագործի մեր դեմ, ասելով դու օրինակ Զանգեզուրի միջանց կստանաս Թուրքիա, այո, Հայաստանը այստեղ կարող է իր խաղը խաղալ, չէ՞, միանշանակ կարող է իր խաղը խաղալ, պարզապես պետք է մտնել այդ խաղի մեջ, մտնել այդ խաղի մեջ եւ նորից մանևրականություն ապահովել, այսինքն երբ որ դու կարողանում ես մանևրել, դու մի քիչ էստեղ կարող ես, հետո էստեղ կարող, մեզանում շատ ընդունված էսպիսի մի թյուր կարծիկ կա, որ ասում են գնում են արևմուտքի մոտ սենց բան են ասում, հետո գնում են հյուսիս այլ բան են ասում, գիտեք, այն ինչ մենք համարում ենք բացասական, սովորաբար աշխարհում ընդունված է անվանել մանևրականություն,
ha? Որովհետև ձեզ հետ ես բանակցության բանակցությունների ժամանակ օգտագործում եմ մի բառապաշար, որովհետև այդ բառապաշարը ձեր քիմքին ավելի հաճույքի եւ իմ շահերից է բխում, բայց նույն հարցի վերաբերյալ մեկ ուրիշի հետ ես օգտագործում եմ այլ բառապաշար, որովհետև իրեն իր քիմքին է եւ սա նորմալ է, սա այն է ինչ Ադրբեջանը հավեր շարել է։ Տեսեք Մյուխենում ինչ ասեց, ասեց Ռուբեն Վարդանյանին ռուսներն են վերել։ Չէ, այսինքն ռուսներին թիրախավորեց, այսինքն ինքուզեց ներկայացնել, որ ռուսները այն կողմն են, որոնք դեմ են Լեռնային Ղարաբաղի հակամարտության լուծմանը, ըստ էության։ Դա էր, չէ՞, դուրս գալիս հիմնական մեսիջը դա էր։ Բայց ինքը Մոսկվայում լրիվ այլ բան է խոսում։ Եվ հաջողվում է։ Իհարկե, միգուցե երկարատև հեռանկարում դա այդքան էլ իրեն, որովհետեւ շատ է ստում, այսինքն անդադար ստում է։ Ես չեմ առաջարկում ես այդ ճանապարհով գնալ, բայց ես նկատեմ, որ այդ մանևրականությունը պետք է կարողանանք ապահովել։ Եվ հիմնահատակ, այսպես որ նայում ենք այս բոլոր խնդիրների, նորից եմ ասում, մեր գիտակցության մեջ շատ բան է պետք փոխել, չփորձենք ստատիկ պատկերացնել միջազգային հարաբերությունները։ Եթե ես այսօր կարողանամ ձևավորել Թուրքիայի հետ այնպիսի շահեր, որոնք բխում են իմ պետական շահից, իմ ազգային գաղափարախոսությունից, ազգային անվտանգային շահերից, այո, ես Թուրքիայի հետ պետք է համագործակցեմ։ Եպ ասացիք, պետք է ստատիկ չմտածենք, ես հիշեցի Կիլիկիայի եւ Ֆրանսիայի պատմությունը, երբ որ Ֆրանսիայի հետ գործակցության ինչ որ ծրագրի մասն են խոս գնում, ասում են, ոնց, նրանք չեն կարող մեզ օրինակ զենք տալ, հա, Կիլիկիան մեզ լքեցին, չգիտեմ ինչ արեցին, չնայած հածանավերով եկավ փրկեցին, բայց ամեն դեպքում, տեսեք, այդ պատմական կլիշեները եւ կաղապարները փորձավում վերել ներկա պրոցեսներ։ Այո, մենք այդ մեր մոտ բացառման սկզբունքն ենք գործում, այսինքն եթե նորմալ միջազգային հարաբերություններում մրցակցային համագործակցային սկզբունք է գործում, Միացյալ Նահանգներ, Չինաստան մրցակցում են, այո, բայց համագործակցում են, որովհետև այդ մրցակցումն է պահանջում, որպեսզի իրենք համագործակցեն, հա։ Ամբողջ Մյունխենի կոնֆերանսը ինչի մասին էր, որ բնականաբար գալու էին օրը, որ պետք է ռուսների հետ բանակցել, բայց հասնենք այնպիսի ռազմական իրավիճակի, որպեսզի ավելի լավ պայմաններից, իսկ մեր մոտ բացառման սկզբունքն է գնում, իսկ սկզբանը, որը արդեն փակուղի է տանում, նախ կարճամտություն է ձևավորում, լայնախոհություն չի առաջարկում, եւ այս ամենը մենք թյուր կերպով ներկայացնում ենք ազգային գաղափարախոսության խողի ներքո, հա, տպավորություն է, որ ինչքան մենք ավելի փակված լինենք եւ խեղճացած լինենք, բայց մեր տանը սեղանի շուրջ նստած կենաց բարձրացնենք եւ խմենք մեր հզոր բանակի կենացը եւ մեր ծովից ծով հայրենիքի կենացը, այնքան ավելի մենք ուժեղ ենք։ Շատ բան է փոխվել։ Ես ցտում եմ 20 տիվը դրա ապացույցներ։ Շնորհակալություն դիտմակարան։ Factor TV-ում հյուրընկալել ենք ռազմաքաղաքական հարցերով փորձագետ Արմինե Մարգարյանին։